Համավարակային իրավիճակը Վրաստանում սկսվում է սրվել, օր-օրի ավելանում են վարակակիրների թիվը։ Իրավիճակով պայմանավորված սահմանափակումների մեծ մասը կառավարությունը չեղարկել է։ Երեկոյան ժամերի տեղաշարժի արգելքի կարգը և ցամաքային փակ սահմանները դեռևս ուժի մեջ են։ Համավարակային երրորդ ալիքի տարածման կանխարգելման հետ կապված ախալքալայքի քաղաքապետ Յուրի Կունանյանը կոչ է անում համակարգակցիներին հետևել պետության և առողջապահական ոլորտի սահմանած նորմերին։ Սիրելի ջավախցիներ, ես ուզում եմ դիմել ձեզ պանդեմիայի հետ կապնված մեր պետությունում ավելացող դեպքերի վերաբերյալ, խնդրել ձեզ, գիտեմ, որ բոլորիս հայտնի է, որ Վրաստանում, ինչպես նաև հարևան պետություններում, մեր Մայր Հայաստանում նույնպես օր-օրի վրա ավելանում են դեպքերը, հիվանդության դեպքերը, ինչպես նաև ավելանում է նաև մահացողների թիվը, որպեսզի կարողանանք միասնական ուժերով պայքարել այս վիրուսի դեմ, ես կխնդրեի բոլորին մեր բնակիչներին, որպեսզի կարողանանք պահպանել այն պետության կողմից առաջ քաշված այն բոլոր պահանջները, այսինքն պահպանենք հեռավորությունը, դիմակները կրելը, հավաքներից խուսափենք, այսինքն ինքնակատի ունեն բազմամարդ հավաքները, 10 հոգուց ավել չի կարելի, ինչպես գիտեք, որպեսզի մարդիկ կարողանան, ասենք, անգամ հոգեացի դեպքում, անգամ այլ միջոցառումներ կազմակերպելու դեպքում ոչ ավել 10 մարդուց. Պետք է խուսափենք բազմամարդ հավաքներից, նկատի ունեմ հարսանիք, ինչպես նաև հոգեհացը, անցած տարի նոյեմբեր, դեկտեմբեր ամիսների մեր ժողովուրդը շատ մեծ միամուռությամբ կարողացավ իրոք պահպանել այս թվարկվածը, քանի որ իրոք զգացինք այդ վիրուսի վտանգը, իմ խնդրանքն իմ ժողովրդին այս էտապում նույնպես, գիտեք, որ սա կոչվում է երրորդ էտապը, որը նույնպես կարող է շատ վտանգավոր լինել մեզ համար, կխնդրեի ժողովրդիս, որ կարողանանք իրոք պաշտպանենք այս առաջադրված մեր առջև այն բոլոր պահանջները, որը կարողանար բերել այն նպատակին, որ խուսափեինք վիրուսի տարածումից։ Սիրելի ժողովուրդ, ես նորից խնդրում եմ, ամեն կերպ հարգենք մեկս մյուսիս, լինենք միասին ու կարողանանք այս էտապը նույնպես անցկացնել համբորձանք մեր մունիցիպալիտետի, մեր ջավախ ժողովրդի համար։ Ախալքալայքի Սուրբ Խաչ եկեղեցու հոգևորական տերնարեկ Քահանադիկրանյանը ևս հորդորում է ախալքալակցիներին զգուշավորություն ցուցաբերել վարակի տարածման երրորդ ալիքը կանխելու համար։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի մեզ և ձեզ մեծ ավետիս։ Եվ նաև ուզում եմ խնդրած լինել, որ մեր ժողովուրդը նորից, ինչպես որ անցած տարի այս ժամանակներն էին, նոր-նոր բախվում էինք այս կորոնավիրուս կոչված պատուհասին, շատ ուշադիր էինք ամենքս դիմակներով, մեր հիգենայի միջոցներով, այս վերջին շրջանին մի փոքր համ վիրուսը թեթևացավ և մենք էլ կարծես թե հանգիստ եղանք և անտեսեցինք, բայց իմ խնդրանքն է, իմ կոչն է մեր ժողովրդին, որ նորից, սիրելի ժողովուրդ, ևս մեկ անգամ ուշադրություն ցուցաբերենք, էլ ավելի ուշադիր լինենք, որովհետև ինչպես տեսնում ենք համացանցից արդեն նորից շատանում է։ Իմ խնդրանքն է, որ ամենուր դիմակներով լինենք, եկեղեցի գալուց հատկապես, երբ որ պատարակներին պիտի մասնակցենք, դիմակներով լինենք, սոցիալական հեռավորությունը պաշտպանենք միմյանցից և մարդաշատ արարողություններից գոնե այս մի որոշ ժամանակը, որոշ ընթացքը խուսափենք և պահենք այն բոլոր կանոնները, որը որ մեր առողջապահական համակարգը մեզ թելադրում է։ Սա սիրելիները արվում է մեզ համար, մեր իսկ օգուտի համար և փոքրիկ բաներ են՝ դիմակ գրել, անընդհատ ձեռքերը մաքուր պահել այդ մաքրող հեղուկներով, գելերով, անենք, պահենք, որ շուտ այս վիճակից դուրս գանք և վերադառնանք մեր բնականոն կյանքին։ Իմ խնդրանքը ձեզ, որ
դիմակրեք հատկապես դրսում մարդաշատ վայրերում եւ պահեք սոցիալական հեռավորությունը մինչեւ Աստծո կամոք այս վիճակից դուրս գանք, վերադառնանք մեր հանգիստ ընթացքին, թող Աստված օրհնի, պահի պահպանի մեր ազգը, մեր եկեղեցին, մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք այս ծանր իրավիճակից, անհասկանալի եւ անորոշ իրավիճակից շուտ դուրս գանք։ Հիշեցնենք, որ Վրաստանի հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի տնօրեն Ամիրան Գամբրելիձեն հայտարարել էր վարակի համընդհանուր տարածման վտանգի մասին եւ համակարգակցիներին կոչ արել պահպանել սահմանված կանոնակարգը։